Տարիներ շարունակ իրավապահ համակարգը լուր կատարել է Սերժիկ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հրահանգները։ Տարիներ շարունակ մարդկանց նվաստացնելով և ինքնասիրությունը տրորելով ինքնակայացել եք։ Տարիներ շարունակ բռնակալությունը եղել է ձեր իշխանության կարևորագույն բաղադրիչը։ Դուք եք լիսկաներ, շմայսներ և քրեա օլիգարխիկ տարեր աճեցրել։ Հիմա կանգնել եք պետականություն եք փրկում։ Մենք շատ լավ տեղյակ ենք, ինչ արտաքին ուժերի հովանավորչությամբ փորձում եք կրկին խարխլել մեր պետության հիմքերը։ Դուք իրականում քաղաքական թափոն եք, որոնք դեռ վխտում են մեր հասարակությունում։ Թալանչի ազգադավ սրիկաներ, գրառումը իր Facebook-ի էջում կատարել է Քրիստոֆ Սեփյանը։ Գրանտ Եգորովիչը գրել է. Ընտրություններին կռելու համար խելք է պետք, իսկ դու չունես։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում քաղաքականությունից չեն խոսում, քիչ ձևականություններ արա, մոր քուր Վանեցյան։ Սիրելի հետևորդներ, խնդրում եմ բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար, հասանելի դարձնենք ժողովրդի ձայնը հանրությանը։